Խոսելով տեստոստերոնի մասին, չեմ կարող չանդրադառնալ այդ հարցին, վստահ եմ, դուք էլ եք երևի նկատել։ Բազմաթիվ տղամարդիկ, հրապուրված լինելով տեստոստերոնային էֆեկտով եւ մարզվելով, լսելով այստեղից այնտեղից տարբեր տեսակի խորհուրդներ, հատկապես թույլ տվեք ասել ոչ գրագետ խորհուրդներ, ընդունում են մեծ քանակությամբ անվերահսկելի տեստոստերոն ներարկման տեսքով, որը, գիտեք, ունի նախ իր ընդունման ձևը եւ երկրորդը դոզան իհարկե նման անկառավարելի դեպքում ստեղծում է նաև տրամադրության ագրեսիվ փոփոխություն։ Եվ նպատակը մեկն է՝ հասնել շուտ արդյունքի, շուտ հասնել արդյունքի եւ արագ ձեռք բերել մկանային աճ։ Ինչպես անել նման դեպքում, ինչպես վարվել նման դեպքում, դուք որպես ոլորտի քաջատեղյակներից մեկը, ինչպես եք մոտենում այդ հարցին։